계세요? 얘가 계속 공간다. 막 말이 가사하면요. 시기담 대구네일 대답일도 서티감업. 강해지 마디 베리. 얼굴차 그렇게 계세요. Ուրտեսնու մաղվոր, նասիր է։ Թես հավիտենից պատճարն եմ ուսե, ես երդամս եմ, աղվորնանի գիրկ սարնեմ, ու աստցուն երդամցության է։ Աղեկն դու ստեղծեցիր, ինձ հել մեղ կտնես թե սիրը։ Երբ սենի աշխարս եկա,
იმავ იმ სიერთას ხნაგეცა აბა იმ სრდელი დოს იერგრა იერგი თავცა იგავი გლუხს იერა იერღეს იერავ თარეცა აჩკიცი საფტსო გუზეც ნარიონ ნივარ ვაცეცა ოგინოვე გინი პიტერ ხმეი უარფენაი ხუცოცუთ ადამა დრახთ ნუნე ხანძორ ქაღი ხო ერგუ წამიჩი პარკეი უკუნინე ჰაჟამ ეს ხოქი პარტი გროვი Look, talk about them. Yeah!
بگوی یار نغیرا بخوا پوش در ما همزی سپتت تیوان سخوا بخوا برنیگ بر شکری سفار آجا آنز گرفت نباقلا آنزیگ بر شکی سفار Teovka, jaj, stocni kun.
ավ կայարիս ծոց լիքում, թոխայտ այս է ոտ լիլեսում, ավ իմ յարիս պակն արնում, թող պակսի աչկած եմ ուսում, դում պարձեցար, թե կերմակ ծոցս կեզ ծարա, հետև թոշի ման եղար, խրատնով էրեց մեկ ասա, ինձ խիպն ու խուսակ ու գա, կու ծոցուտ այլ մարդ տիրանա, բակնեզ իմ բակած տեղիք, լուկ դնեզ էրես ի վրա, Yeah.
կենը, դարեք մի ծարված կենամ, չի խմիմ կատի մի կենը, չի խմիմ կատի մի կենը, չի Go.